Հովհաննես Թումանյան, մարդ, ախ էսպես է գիժ ամիս, մարդու հանգիստ չի տալիս, էսօր ուրախոր կանի, վաղը անձրև ու քամի, առավոտը պայծառոտ, կեսօրը մութ ու ամպոտ, մին հագնում է սպիտակ, մին կանաչին է տալիս, մի օր ցուրտ է, մի օր տաք, մին խնդում է, մին լալիս, ախ էսպես է գիժ ամիս. Ես համար արտասանեց հյուսիսային դպրոցի առաջին դասարանցի Փանոսյան Աշոտը։